Բարև, բարև, հայրջան, բարի գալուս Gaming Time Alik, շարունակում ենք խաղալ Hello Neighbor 2 խաղը, սա արդեն 5-րդ սերիան է. Անցած սերիայում մենք գտանք այս բանալին Warsword-ի տանից, հիմա մենք մեր մոտ ունենք այդ բանալին ու մի հատ մկրատ, լավ, ո, ժամ ունենք, մենք ժամ ունենք, հա, խելացի ժամա ոնց որ, 22:00, հնարավորա պետք կա, իզուրջի հետ դրած երևի. Հիմա պետք է այստեղ ինչ-որ բան անենք, դեռ չգիտեմ ինչ։ Ինչ-որ դուր պետք է բացենք, ավելի կոնկրետ գիտեմ, որ դուր պետք է բացենք, բայց չկա։ Այստեղ լոմ պետք է լիներ։ Վայքո, վայքո եկավ։ Եկավ ժողովուրդ։ Բայց այդ լոմը չկա, մեզ լոմա պետք գալու ինձ թվում է։ Մգրատ ունենք։ Հոպ, եկավ, եկավ, եկավ։ Մեզ լոմա պետք գալու ժողովուրդ, որովհետև այնտեղ դռներ կար, որ լոմով պետք բացվի։ Ուր գնաց։ Այս բանալիով ինչը պետքա բացենք, որ դուրը ժողովուրդ։ Ստեղ այս դուրը չի բացվում, բայց գարաժում ինչ-որ մի բան կլինի երևի։ Եկավ։ Ստեղ չգաս, էլի։ Ստեղ չգաս։ Գնանք վերև, ժողովուրդ, գնանք, արա, ստեղ էս բանկը պետ կա դրած, տախտակ կա դրած, որ ճարճարում է։ Արա ստեղ էլ կա։ Տեսակ ոնց անցանք։ Ուրա։ Արի է արա։ Լավ ժողովուրդ, տենանք սրանով ինչ պետքա բացենք, բայց մենակ էդ չի, հասկանում եք, մեզ լոմա պետք, ընտեղ դռներ կան, որ վայ քո արա լսեց երևի։ Դռներ կան, որ լոմով է բացվում։ Օ։ Բացեցինք ժողովուրդ, այս դուրն էր, եկավ։ Եկավ հորը սարև եկավ։ Արի։ Արի ստե։ Դա բալկոնը հելնի օրը, չէ դժվար։ Նայեք այն տախտակները, պետքա չէ ինչ-որ մի ձև բան անենք, բացենք, ու մեզ լոմա պետք դրա համար, ներքև պտի լոմ լիներ, բայց չկա։ Մի քանի ընդեղ բան անում ենք, մտնենք ես սենյակ։ Եկավ, եկավ, ոնց որ եկավ։ Օրա ես ուր եմ հելել, լուստրի վրա եմ հելել, հորս սարև։ Լուստրի վրա եմ հելը ժողովուրդ։ Լավ, իջանք, չկա։ Ես ինչ արա այս բանի տակ։ Դինոզավրի ձեռը։ Ա, այս աշխատում, ա։ Պտտվում ա գլոբուսը։ Ու ինչ։ Լավ, տնանք ստեղ ինչեր կա ժողովուրդ։ Նկարներ, նկարներ։ Այս Warsword-ն է, այս են մորքուրն է, որ չեր թողում մեզ, շատ խանգարում էր։ Թրջուն, ծիտիկ, եկավ, եկավ, ոնց որ եկավ։ Չեկավ, լավ, ծիտիկ ենք գտել ժողովուրդ, այս ծտին ուր ենք դնելու։ Սեյվ, սեյվ, վայ քորը։ Եկավ։ Չէ։ Գնում ենք օմ։ Այս սեյֆը ոնց է պետք բացել։ Ժամը նկարած ու հարցական այս։ Արա, սենց ժամ խառը որ անենք կարող մի բան լինի։ Չէ, բայց սենց ժամ ներքևում պետքա որ լիներ։ Եկավ։ Չէ։ Ստեղ ի՞նչ է։ Նկարա ուղակի։ Արա, այս այս ով որ այս մարդը։ Այսի անծանոթ է։ Այս գարաժի ավտոնը, բայց ինչ պետք է անենք ժողովուրդ։ Ստեղ Warsword-ն է, այս մեկը այսով արա։ Արա, իսկ կարող է այս մարդն է ջահել ժամանակ, նման է ունքերի պա։ Ինչ թամբել է պրոստը ստեղ։ Բայց այս ինչ անում, լավ, այս պտտում է սենց, ու կանգնացնում ենք, բայց ինչ է լինում։ Կարող է ինչ-որ կետի վրա պետք է կանգնեք, արա,
Նայեք, ստեղ եկավ։ X-ը արած, անու, խաչը արած կարմիրով։ Ու ստեղ ձեռով ցույց է տալիս, երևի դրա վրա պետք է դնենք։ Օխորը բացվեց ժողովուրդ։ Ճիշտ է իմտածել, այդ բանը այս ձեռի ուղղությամբ մատով ոնց որ ցույց էր տալիս, էլի այդ նշաստեղը, բայց ես ինչներ ի՞սա մեզ պետք, ուր պետք է դնենք։ Մենք ունենք ծիտ ու մենք ունենք արդեն այս, այս մեր ձեռի բանը, ես ինչ ա, շեսերոնք այլ չի, չէ, ինչ-որ տենց մի բանա, ոպշմ, գիր, է, դա վերցնենք, չգաս, չգաս, ժողովուրդ, այս սենյակից մենք իրեք բան գտանք, գիր, եկավ, թե չէ, արա, ստեպ, ա, բան կա, խրստում արա, քնածա, չէ, բա, ուրա, հա, քնած էր, հելավ, խրստում է, ժողովուրդ, խրոց էր լսվում, արա, ես բացում ա, երևի, ես բանը պտտում, ա, հա, հան, ժողովուրդ, պրոստը ընդեղա, ոնց, որը, չեմ ուզում, վախում եմ, բանանենք, հակը պախնենք, լավ, բացվեց, հորը սարև բացվեց, եկավ, բացեց ինքու մտավեց սենյակ, արա, արի ստեմ, արի ազիս, եկավ, արա չէ, գիր միր կորցնելու ենք սաղ, չբրնես, սաղ կորցնելու ենք, նորից պետք ա վերցնենք, վախ, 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 ժողովուրդ պրծանք, պախանք, ուրեմն ժողովուրդ, մենք բացեցինք այդ դուռը, չնայած այն կողմով կարում էինք արդեն մտնեինք, բայց տենց ավելի հեշտ կլինի, էլի։ Մենք այդ սենյակից գտանք այս գիրը, գիր, այս շեսերոնկայա, ինչա չգիտեմ ես, ու ծիտ, ինչ պետք է անենք, դե արի հասկացի, թե ինչ պետք է անես, ստեղ ասենք գիր ուր պետք է դնենք, ծիտ ուր պետք է դնենք, այն բանը, այ, պրոստը անհասկանալի է, արա ստե լոմպը տիններ, ուր է լոմը, այս դուրը լոմով պտի բացենք, պախանք, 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 այն դուրը լոմով պտի բացվի, ժողովուրդ, մեզ լոմա պետք, որտեղից կարանք գտնենք լոմ, դա, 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 լոմ որտեղ կար, եկեք գնանք հլը, ու ընտեղ պետք է լիներ, բայց չկա, գնանք առաջի սերիայում ոնց որ թե մենք լոմ ունեինք ու վերցրել ենք որտեղից, վերցրել ենք այն կապուտ տնից, մեր տան դիմացը որ կա, այս մորքուրին նա, մորքուրի մոտ չկա, մորքուրի կաֆե նա, դե չկա, մեր տունը ուր ընդհանրապես, հա, ժողովուրդ, այս ինչ արա, լավ, դի հելը մեզ չի հետաքրքրում, ստեղ էլ ինչ-որ բան, թե ես մեր տունն ա, արա, ես մեր տունն ա, բայց երևի հետևի կողմից, չէ, էսի մեր տունը չի, հա, մեր տունն ա, ժողովուրդ, էսի մեր տունն ա, կարո՞ղ ա ստե լոմ ունենանք, էսա հիմա նայենք, եթե ստեղ լոմ ունենանք, շատ լավ կլինի, եթե չէ, կիշտենք ենք ապուտ տունը, շուտվանից տանը չենք եղել, արա, լոմա պետք մեզ, լոմ ունենք, դրոնը չենք ուզում, լոմ ունենք ազիս, իա, բայլուս, որոշ խիչ երևում, կեղտոտվել է, լավ գնացինք, լոմ, մեզ լոմա պետք, չկաստե, չէ, լավ գնացինք, վերևել չենք ելնում, այն ներքևի տնից էինք ոնց որ վերցրել լոմ, այն մլից են որ բաներ անում, նայի մեր այդ տանը, լավ, հիմա մտնենք տնակ, տենաս այդ մլից են էլի ստեղա, դժվար, բայց պտի որ գնացած լնի, մլիցած ազա, ոստի գան աղբեր, առաստե որտեղից ենք լոմ վերցրել, բայց, չկա մեր ոստի գան աղբերը, արա լոմը որտեղից էինք վերցրել, ժողովուրդ, մեզ լոմա պետք, լոմ, դզեց, գտանք, ժողովուրդ, գտանք, գտանք, գնացինք,
Gnatsing. Hima gnum enk, mi hat batsenk et garaje, bats khi en bani mej lom chkar, yerevi menk antsats, che antsatsum che. Antsats vorsor diseryaner. Yerevi nakh antsats seryayum menk epi vertsrel enk, heto inchvor mitegh thogel kam gortsrel, chigitem. Vorsordi mot kam inchvor meki mot. Լավ, գնանք հիմա կարևորը գտանք այս լոմից ու գնանք այդ գարաժի դուռը բացենք, տենանք ինչ կա։ Տենանք բաբշե այն ցիտը, գիրը ու այն մեխանիզմը, մեխանիզմի մասը կարանք օգտագործենք թե չէ գարաժում։ Ես ուղղակի հիմա չպատկերացում չունեմ թե որտեղ կարանք օգտագործենք։ Եկավ։ Եկավ արա։ Ora ha, ոնց որ իշտում է։ Այլ ճիշտ իջել է, ինչ որ դուռ բացեց։ Ռելը մաշնեն նայ է արասը։ Գնա դետեից, թե բան չկա վերցնելու։ Այս կարոպեքի մեջ։ Չէ, չեկավ։ Լավ, ստեղ ինչ պետք է անենք։ Այս ավտոն իզուր չի ստեղ։ Եկավ արա։ Հա։ Հա ոնց որ։ Արա խռոցի ձայնա լսվում, սրասենյակը վերևն է, չէ՞ ոնց որ։ Լավ, ստեղ ինչ պետք է անենք։ Այս ավտոյի դուռը չի բացվում։ Ստեղ ինչ կա։ Օրը ինչ գտանք։ Չհասկացա։ Հա։ Բացվեց, արա, դուրը բացեցինք, ռուշկի են ստեղ էր դրան։ Ինչ կարանք նստենք քշենք։ Ուախ, որը սարև դզեց։ Արա, քնածը, հա, խառստում է էլի։ Հա, բայց թե ոչ մի բան չի լում անել, բացեցինք հետո։ Ոչ մի բանի վրա մկնիկը չի փակեցինք, լավ։ Հետո բանալի։ Հելան կարա բան չի լու մտե անել։ Բագաժնիկը չի բացվում։ Եկավ։ Արա չէ դի վերևից է։ Էս չի բացվում։ Ի։ Էս ի՞նչ տվեց, արա մկնիկը փոխվեց, նայեք ժողովուրդ։ Ստեղ փոխվեց սենց։ Հա քնած լավ արխային կարանք հանգիստ մեր գործը անենք։ Սրանով ոչ կարմիր է տալիս, այսինքն լոմը պետք չի, ստեղ ուրիշ բան է պետք։ Գիրը պետք չի։ Էս էս սրանով բան չենք կարող անենք։ Ցիտը ինչ պետք է անենք։ Սպիտակեց։ Ժողովուրդ, էս ցիտը էս ավտոյի նշանն էր, պարզվում է լոգոն։ Ու ասենք ոնց պետք է հասկանայինք։ Եկավ։ Լավ բացվեց։ Էդ շատ լավ էր, որ բացվեց ու տեսանք, գտանք, բացվեց, բայց մի արա մի հատել են բանից, մեխանիզմից, մեխանիզմի մասից։ Ու վերջ, շարժիչի մեջ դրած էր այդ։ Ու վերջ, ոնց որ ժողովուրդ, այսինքն մի հատ նավսակի գանք ստեղ։ Ցիտ օգտագործեցինք, գտանք որտեղ պետք է դնենք, բայց եթե չգայինք գարաժ չենք գտնի, նու ուրեմն պետք է գայինք, էլի։ Իհարկե, սա ամեն ինչ պետք է ստուգել։ Տան մեջ որտեղ կարանք բացենք մտնենք, այ լոմը դրամար էր պետք, եթե լոմի հետևից չգնայինք չունենք, չենք բացի այս դուռը ու չենք մտնի ստեղ։ Կապույտ գույն ունենք այս մեխանիզմի մասից ու կանաչ։ Լավ։ Բա լոմը, այս դեռ չենք հասկացել ինչի համար է, դուռը փակենք։ Լավ, բա լոմը, այս չի բացվում, գլուչա պետք չունենք։ Բա լո լոմ եմ ասում, բա գիրը ինչի համար է, ասենք գնանք, որ այն ջարդված շուշակի վրով չգնանք, չլսի։ Եկավ։ Եկավ, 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 տեսա որը։ Ժողովուրդ, սրանք էլ ինչ որ մի ձև կգտնենք, չնայած ոնց են գտնելու չգիտեմ։ Գիրն է պետք հասկանալ ինչ անել։ Նու որն էլ հասկանանք լավ կլինի, բայց ախր այս սլակտեն ինչ որ բան են ասում, չէ, պրոստը տենց նշանա։ Ժողովուրդ, մեզ պետք է հասկանալ
Սեյֆի վրա նկարած էր ժամ։ Ժամը որտեղ էր, ես տեղ տեսել եմ այս տան մեջ ժամ։ Այդ ձևի ժամ տեսել եմ։ Գնացինք դուրս, եկավ, եկավ, այս սաղ կորցնելու են կարա, որ բռնեց։ Արիստե։ Ոպսաս գնանք, լավ։ Գնում ես, քնես ազիս, գնա, գնա, բայուշկի ժամնա։ Դաժե անցել է։ Հա, բայց մեզ այդ սենյակը պետք էր։ Պետք էր այդ սենյակը, լավ, լեկ եք ընդնայինք ինչ կա։ Հա, այդ չմոռանանք ժողովուրդ, որ սեյֆի վրա նկարած է ժամ ու հարցական։ Մեզ ժամ է պետք, թե։ Եկավ, եկավ, որը։ Վայ, չտենաս։ Չնայես ես կոմ, հետ չնայես, որս սարևստե է գալի։ Չբրնես, չենք շարժվում ժողովուրդ, չենք շարժվում, չենք հուզվում կարևորը, գնա։ Արա գնում գալիս է, գնաս դե, ից արա վերջ բռնելու է։ Եկ ավելի, վախ, ժողովուրդ մի հատ էլ գնում է, լոմը վերցնում ենք, շուտ ես դուրը բացենք։ Հա լավ, ենք ոմ գնաց, լավ։ Պրոստը չեմ ուզում, վախում եմ, որ… Ա, մտավ սենյակ ոնց որ, եկեք ես բացենք, էլ ես դուրը, որ կանանք շուտ… Շուտ կարանանք դուրս գանք, արա… Տեղ ունենանք դուրս գալու, ես ինչա, լավ… Ա… Ես են տեղն է, որ նոր եկել ենք ես թանգարան, ուզում ենք վերև բարձանայինք, տեղ չկար ներքևից։ Լավ, գնանք տնանք ինչ կա վերևը ժողովուրդ։ Հույս ունեմ, ինչ-որ մի բան կգտնենք, պետք է կող, պետքական։ Ես ինչ է։ Հա, բայց փակ է ստեղ, օրեն ինչերա, ինչ-որ վանդակ է ժողովուրդ։ Լավ, գնացիք փակ էր հետ մեկը, օրեն ինչ վանդակ էր տենաս։ Ես ուրա բարձանում ու ես ուրա բարձանում, էլ ստեղ գնանք։ Արա սրանք երրորդ բան հարկել ունի, հա, ու երրորդը չէ, եսի արդեն տանիքն է, ստեղ էլ ինչ-որ սենյակ ունի ժողովուրդ, ինչ-որ բաներ կա, լավ, այդ մեզ չէ տակ, վայ քո արա, չէ տակ կրկնում, որտեղ փակա, չենք կարա դե մտնենք, հլը տենանք ես ուրա տանում, ինչ լավ աստեղ չի գալի, հետի, իսի հելում եք կրիշ, բայց ինչի համար, ստեղ ինչ-որ բանկը, կարանք իշտենքը տե, են ինչ աչը, մեզ պետքա լավա ես ապետք, մեզ պետքա սա ժողովուրդ, որա կրիշ ենք էլ է իսյականից, ես ինչ ա, անտենա ու կարում ենք շարժենք, երեք դիրք ունի ու ոնց հասկանում եմ այստեղ էլ երկրորդն է պակասում, որը որ պետքա գտնել, այսինքն, մենք ունենք ես մեխանիզմի կտորներն ու գիրը, բայց մեզ պետք է անտենա, ու թե ինչի է պետք, որը որ չունենք, բայց թե ինչի է պետք անտենա, էդ էլ չգիտենք, այս տոկը ներքև ասենց գնում, այս տոկը տեսել եմ ներքև, լավ, հլա ասենք վերևի վրա դնենք, ավա մի բան փոխի, ես ինչ աստեղ, բայց եկեք նախ հասկանանք գիրն ու այս մեխանիզմները ուր օգտագործենք, ինչ պետք է անենք, նոր էդ էլի, ա, ստեղ էլ ապակ, երևի կարանք իշտենք ներքև ստեղով, որ բացենք, որ, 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 իս ուր ընգանք, լավ, եկեք գնանք ներքև ժողովուրդ, իչի, իչի, արա իչի, ա, լավ, սենց կիշտենք, էլի աստիճաններ, լավ, ոտե հասկացանք, նու, չհասկացանք, բայց հասկացանք, որ անտենակա, որը պակասվում է, ու անտենակա, որը վրենա, բայց, վայ, եկավ, որը վրենա, բայց, պետքա դիրքը գտնենք, ճիշտ դիրքը, ո, բացի դուրս գարա, ես ուրա գնում, իյը, նոր բան ենք ետ է ժողովուրդ, ես պակա, աստեսյո, լավ, հետ գնացինք, եսի պետք չի, անպետք բանա դա, ստե ինչ կա,
Ստե պետքական բան չկա, ոչ մի բան չենք կարա դնենք, էս փակա, բանալի է պետք, էս են անտենի կաբելն է, էս արջա ինչ-որ գլուխը չկա, էս փակա ժողովուրդ գլուխ է պետք, բալավ ինչ պտի անենք, օրա, բարձացավ, բարձացավ վերև, իյա, էս ինչ աստե, ազիս, Loma պետք, դզե ճորտ, ինչ-որ բան ենք գտնում, էլի, ինչ-որ բան ենք գտնում, լավ, եկեք լոմը վերցնենք, տնենք ինչ կա ստե, տեսեք ինչ ենք գտել, անտենայի երկրորդ մասը, ուրիշ բան չկա, չես թե հաստատ, չէ, այս անտենայի կա, ուր է ինքը, ինչ, տանենք անտենեն դնենք, բայց ոնց պետք է հասկանանք, թե, օրը եկավ, Ոնց պետք է հասկանանք, թե որ ուղղությամբ վրա պտի ստեղելա գալու։ Չէ։ Լռվեց, արա։ Լավ։ Հա, ոնց պտի հասկանանք, թե որ ուղղությամբ վրա, որ դիրքում թողենք։ Երկու անտենայա, ու երկուսն էլ հասկանալա պետք, ժողովուրդ։ Հետաքրքիր է, բայց մի քիչ դժվարացել է ավելի։ Քանի գնում դժվարանում է, ամեն սերիան, ամեն փորձությունը, ամեն տունը ավելի դժվար է լինում նախորդից ու նախորդներից։ Լավ, լեկեք դնենք ես անտենեն, տնենք ինչա փոխվում ընդհանրապես։ Ուր արա։ Ես դրեցինք։ Որ ուղղությամբ ենք դնում, ներքև, վերև, մեջտեղ։ Եկեք վերև թողենք, ես էլ վերև ենք փոխել, հետ էլ վերև մնա, այսենց։ Տեսնենք, գնանք տենանք հմի բանը, հակեքն ալիք տեր բրնումա, թե չէ աղպր ջան։ Եկեք սենց իշնենք, կավա մերնենք, դժվար չէ։ Ես ինչ աստոյ արա, այս են սենյակի հետև իմ աստան։ Լավ, գնանք տենանք հակեքն ալիք տեր բրնումա, թե չէ, ալա, մերանք, կավա կործրինք ունեցասներս, չէ, լավ, արա դզեց, բա իմանայի չենք մերնում, բան չենք կործնում, տենց կիշտեի միշտ։ Լավ, արա, ժամը, ժամը, ժողորդ ես ժամն է նկարած ընդե, վեցանցքես, որ ես սարև եկավ, վեցանցքես, վեցանցքես, ոխ, արա, այս ինչ ադրենալինա, բայց էտ պախնելու պահը, վեցանցքես, ժողորդ, այսինքն, 18-30 կամ վեցանցքես, թե չէ, սխալ նայցի էրա, վեցանց կես, որտեղ ես հել միատ, տես տե չեմ գնա, որ գամ, վեցանց կես ժողորդ, վեց երեսուն, հա, կամ 0-6-30, Ես պակ ենք էլի, թե չէ ստեղով կգա, կտենա կգա, լավ ստեղ չի, իկով, ա, զրո չկա ժողորդ, իկով, չէ, ժողորդ զրո չկա է սեյֆի բաների վրա, բա ինչ անենք, զրո չկա, մեկից իննը ներարյալ, ես բացել ենք, ունենք գիր, հու, լավ արի բաց ենք եսըլը, դնակ ստե ինչկա, արա հես գիր դնելու տեղը, ատե միշտ գիր ադրվում, արա ձենը որ դեղից ա գալի, Եկավ, արա լավ էլի, գիրը չդրեցի, տեսա, կցվի ներքև, դավայ, արա, հու, լավ պրծանք, գիրը գտանք, ուր պտի դնենք ժողորդ,
հիմա հասկանանք թե գիրը որ դնում ենք ինչ ալնում կամ անտենեն որ դրել ենք ինչ ա եղել կամ արդյոք ճիշտ ենք դրել դիրքերը երկու անտենի ու ինչ պետք է լինի ճիշտ դնելուց որ իմանանք գոնե դնենք տեղերը փոխենք դիրքը գանք նայենք այդ բանը եղել ա թե չէ ովշեմ շատ բարդ մի պատմություն Էլի իրա սենյակա գնում, արա խի, ընդե գործ ունենք, չէ, պտի գնա քնի, այդքան քնել կլնի, արա Արա Արի, ներքև եմ Արի Եկավ Հիմա ոնց իմանանք եկավ, թե չեկավ, այս դրան հետև էլ մի խոսի կայնաց Հա, էլի արա, հես, ընդեր Արա, մի գնա էլի քո սենյակ Մի գնա քո սենյակ, գիրը դնենք տենանք ինչ ալլըմ, գլխներիս ինչ ա գալիս Ստե ա գալիս, արա, այս գլխներիս հենց ինքն ա գալիս, էլի Ոնց, ատե իր գալի Ուր գնաց Արա, ուր դե ա Արա, ներքև նա Ո՞նց գնաց ներքև Արա նենց գալիս էր որ իշտեր ներքև ջոգիր Գնա ներքև գնա Արա էլի չէ գնում ներքև Արա դու մարդ ես արա Ներքև Արա սենյակ գնաց էլի Գնաց քնի արա Լավ էլի արա Հելավ քնից Եկավ, բացվի, ուղ, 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 պախան, կարա ես ինչ անում, մզսնում է Չեկա վարը Վայ, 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 վայ Վայ, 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 գալիսա Գալիս է, գալիս է, գալիս է, պախանք Չի թողելու մտնենք իրա սենյակ Ես քու, արա Ելի իրա սենյակը գնալու քնի, նայ Վայ Ներվեր ես կերավ էլի, արա Կերակ խմեցիք էլի, արա թանգարանը սնգեր ջան Պարկեց հելավ Որ դեղից ես գալիս Խապինք Իմա ով ա ում խապում արա Որ դեղա հորը սարև Ոնց որ իրա սենյակում չի, հա? Օրա, տեսակ, դուք պահա հասկանում եք ժողորդ Եթե ես են կողմ չնայի, չէի տենա, որ իմ պտտվում ա Այս Ու ես բացվում ա Ասենք ոնց պտի հասկանա, եթե ես հետ կողմ չնայի Ուրա գնաց է, հես, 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 եկավ, եկավ հորես սարև, չկործնենք էլի ես քանը Պախի, պախի, պախի ներքև, ալավ չի գալիս, արա ես ինչ անում, այդ պախնելու ընթացքում, որ չգիտես ինքը մոտիկա թե չէ արդեն մեջքիտ հետևը չի երևում, ոտերը թուլանում է պայտակ Արա բայց լավ այս դռները ոնց պտի բացվի, այսքան փակ դուր գա, պելուս են ավտոյի դուռը, որ ռուշկեն գտանք դրինք բացինք Լավ հիմա ինչ ունենք, գիրներ գտանք ու օգտագործենք, երեք հատ մեխանիզմի կտոր ունենք ես կլոր բաներից Հիմա նաղդ, որ հաստատ գիտենք, բան ունենք, սեյֆ ունենք, որի վրա ժամն ա նկարացես ու կոդը Արա, ժողովուրդ Ես հասկացա Նայեք
3 հատ ունենք, չէ? Դեղին կապույտ կանաչ գույնի, այս բաներից։ Ու այս էլ բացվում է։ Նայեք, այս դնում ենք ստեղ, այս ստեղ։ Կանաչն է ստեղ։ Ու ժամը փոխվում է։ 11:35 կամ 23:35 11:35 կամ 23:35 Նայած, բայց երևի 11-ից, որովհետև էս այդ ժամն է, ասենք 23-ի պտի լինի, այնա 11-ը պտի լինի, բայց մենք երկուսն էլ կփորձենք։ Հարի, արա, արի բռնի, ժողովուրդ, 11:35-ը չենք մոռանում։ 11:35 Եկավ? Չէ։ Քսան իրեք հողջի 11:35 Բացվեց, դզեց, հորս սարև։ Վերցնենք տենանք ինչ ալնում։ Ֆոտո ապարատա ինչ-որ։ Ույ։ Պրապուստից կաց սցենու, չենք ուզում պրապուստից անենք հետաքրքիր, այս ունենք ընկել։ Այս թանգարաննա։ Ա, մի վարկյան, միշտ սենց բաներ վերցնելու ժողովուրդ բանը ալնում, ինչ-որ երազա տենում ու կաշմարնի երազդրա լինում հիմնականում, ուստե պետքա պատրաստ լինենք, որ ինչ-որ վախենալու բան լինի, բայց որո, ես են բանն ա, ծիտն ա կախած է, զալից, թանգան, ոսկի արա սախվրեն, բեգյալ թրի արա, չեն է, որո, տեսակ, ոնց հարցակվեց է ծիտը, ծիտ չեր էլ, եկը ահրելի թրջուն էր, որո, կաման, ծանգիստ, աղպեր ես, հանգիստ, մի ուզվի, էլի կաշմար ժողովուրդ, հայլում մեկ չենք երևում, չգիտեմ խի, գնացինք, հիմա ուր պտի գնանք, մենք գտանք էտ անու վոտո ապարատով ինչ-որ բան տեսանք ու ինչ, հետո ուր պետք է գնանք, հիմա պետք է նայինք ծիտիքները ուր են, ստեղ են, ագրավները ստեղ են, Վիվարկյան, ենք արբ կապուտ տուն ուրա, ամենք եսկո միջանք, ամենք հետևով իջանք, արա, ու աղրավները ստեղ են թրնում, այսիքն ստեպը դիկանք ժողովուրդ, ես ինչ ա ժողովուրդ, ես ինչ դղյակ ա, աղպեր ես, որտեղ որ մի հատ հենց մտնում ես, սենց մի հատ բահ են դեմանում, ու ասում են դաբայ փորի, ես ինչ ա գրած, չենք կարում ես քանդենք, չէ, ոսիկ էլ գիտես, քանդենք, պոկենք, տանենք, ծախենք, արա սովը, երևի ես մարդը տունն ա, հա, լավ էլ թմբել ա, դե հարուստ ա, է, և ինչ ինչ-որ բան պտի քանդենք, օրա շուն, օրա լշան դեմքը ժողովուրդ, ազիս, հա, արա հետ այդ բանի շունը շան հետևում այդ բանկա ինչ-որ հողի մեջ, այդ պտի քանդենք երևի, հլը շան դեմքը արա, հլը շորը, գալստուկ էլ ունի, չէ գալստուկ չունի, վարատնիկով շորա ինչ-որ, սարոշկայա, կուտո, արի, արես կողակած իմըցի, չի քանդում, ա երևի ինչ-որ բան պտի անենք, արա են մորքուրի կատվին, որ խապեցինք, երևի տենց սրան պտի խապենք, որտև ամա ունի կողքը, բայց հլը դեմքը, ժողովուրդ շան դեմքը, նայեք ինչ խնդալու դեմքը, լուրջ դեմքը ու խնդալու միևնույն ժամանակ, լավ, հասկացանք արդեն, որ շանը պտի խապենք ինչ-որ բանով, բայց ինչով, որ այս դղյակում տենս ով ալնելու, շուն ունի, էլի ես մարդու, ա, Վիվարկյան, էլի ես մարդու, ինչով խապենք, լավ, ես ինչը, վայ հորս սարև, ես մարդն արա, այդ դղյակի տերնա, միս, բայց չի վերցնում ժողովուրդ, որտև, վայ ձեռը վառեց, որտև կրակի վրայա, ոնց հանգցնենք, կրակը հանգցնելա, պետք մեզ էլ չունենք աղնետ ուշից էլ, արի, արա,
Agnet ușiți la petc, ghetnel. Asta ană păti vor linia Agnet ușiți el. Ore zici, eca. Vor de gherach por pes, e sur în gang. Ai kez ban. Once for gata, gite ca Agnet ușiți el. Once for te gata. Մտնենք էլի։ Ինչ որ կողնյայում տենց բան կար։ Այ այ ես։ Արա այս նկարների մեջ է կալյան նայել, սենց բանը շատ է եղել։ Վերևից ինչ որ մուտք կա։ Սենց բանը շատ է եղել, որ նկարների հետևում բան է եղել պահած։ Մի անգամից նայենք էլի ձեռիից, թե ինչ որ բան կա, բացվող, վերցվող, միացող, անջատվող։ Չէ, լավ, ստե բան չկա։ Ստե պահկվում ենք, ստե բան չկա վերցնելու, այս ինչ է։ Ստե ինչ-որ բան պետք է դնենք, ինչ։ Նավա նկարած, ինչ-որ տոկա գնում, լավ, դա կհասկանանք հլը, որ մեզ պետք է շանը խապել, լավ, եկեք հլը շանը խապենք։ Մի հատ այս կրակը հանգցնենք, արա դե գնա կլնի ընկեր, որոնլի կտենաս։ Ձենք անեմ որոնլի, ներս գնա ախպերս, ես կնայեմ։ Barbecue անում մեր ախպերը։ Դավայ, դավայ ախպեր ջան, դավայ։ Այդ են, սիրուն, շնորքով։ Գնա։ Հանգի արա։ Ջան, ջան, վերցրին ժողովուրդ, տեսա գալու ատենը չկա։ Կրակը հանգացա, միստել չկա բարբիքյուի։ Դե։ Տենակ ինչ ռեակցիա տալիս։ Ի։ Չի էլ ջոգի արա։ Թե ջոգելա։ Ջոգելա։ Ոնց որ ասեցի, տես ձեր հանեց։ Երևի ասմաշումնը սակերը, երևի, բայց կրակի վրից ոնց հակերը։ Արլավ թազենք սարքես։ Հը։ Շունը հաչը ծարը կավա հարցակվի։ Կուտո։ Արի։ Արի կուտո ջան, արի։ Կացես։ Արի, դե գնա, գնակե, դե գնա, կուտո, կուտի, արի, կե, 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 կուտո ջան, կե, ախպեր ջան, բահը ուրա, արա, շուտ բահը ուրա, քանի ուտում, ոյ, ուր թռավ, որա, կերավ գնաց, չի կերը միջը վերջ, ուր թռավ, հես, լավ, ես ինչ ա ժողովուրդ, ես ինչ պտի անենք, Արասի ոսկուց կլինի գիտես, չէ՞ մարդու ապրանքները։ Արասի շուննա երևի տանից ցրը բերե ստեպահ է։ Լավ ժողովուրդ։ Եկեք այս սերիան այսքանով ավարտենք։ 5-րդ մասն էր սա, Hello Neighbor 2 խաղի։ Շատ ավելի դժվար նախորդներից, շատ ավելի հետաքրքիր սերիա էր, շատ ավելի հետաքրքիր Զադանյա չէ ստեղ ինչ-որ գլուխ կոտրուկներով, չնայած գլուխ կոտրուկը որն է, որ ինչ-որ բան չի տալի, որ լուծես, հասկանաս, պրոստո պտի գտնես, շատ ժամանակ պտի բախտը բերի, եթե շուտ տեսար այդ բանը, կամ ճիշտ պահին, արա շուննա, արա ինչ թված ժիմը անում, կնեց, լավ ժողովուրդ, հա, շատ ժամանակ կարող է, ասենք, ճիշտ պահին, ճիշտ տեղում հայտնվես ու բախտը բերի այդ պահին, շուտ գտնես, ոբշեմ, բայց քանի գնում իհարկե դժվարանում, հա, Ու ես գում եմ արդեն, որ հաջորդ սերիան ավելի դժվար ու ավելի հետաքրքիր է լինելու ժողովուրդ։ Նենց որ անպայման բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդեոն և տարածեք նաև, ինչպես նաև գրեք ձեր կարծիքները այս խաղի մասին, հետաքրքիր է ձեր կարծիքով այն այս ավելի է դժվարանում ամեն խաղում, թե ավելի հեշտանում է կամ ընդհանրապես չի փոխվում դժվարությունը։ Նույն ստաբիլ նույն ձևի է գնում, ինձ թվում է դժվարանում է ու այստեղ ավելի դժվար կլինի։ Լավ գնացինք ժողովուրդ, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։